Ասեմ, այս վերջին 1 տարվա ընթացքում, քանի որ ընդհանուր շատ հարցեր վստահ եմ կուտակված կլինեն, ընդհանուրից խոսեմ. Այս վերջին 1 տարվա ընթացքում հենց այս տարին են կառուցում հիմնանորոգում են 24 մանկապարտեզ. 24 մանկապարտեզը դա այն քանակն է, որ վերջին անգամ մեկ էլ խորհրդային միության տարիներին այդ քանակի 1 տարվա ընթացքում մանկապարտեզ հիմնանորոգվել, բայց ասեմ ավելին, հաջորդ տարի պլանավորում են 33-ը, այն մյուս տարի պլանավորում են 35-ը ևս, որը որ մեր բոլոր հիմնանորոգման ենթական մանկապարտեզների քանակը փակում է 25 թվականի ավարտին Երևան քաղաքում չհիմնանորոգված մանկապարտեզ չեն ունենում ուղղակի։ Այսինքն բոլոր երեխաները, բացի նրանից, որ գնում են բարեկարգված հիմնանորոգված մանկապարտեզ, բացի դրանից նաև նոր խմբեր են ստեղծվում այդ մանկապարտեզներում, որովհետև հիմնանորոգման ժամանակ մենք ունենում ենք հնարավորություն այդ մանկապարտեզների տարածքը ընդլայնելու։ Երկրորդը տրանսպորտը։ Տրանսպորտը վերջին 2-3 ամսվա ընթացքում որոշակի փոփոխություններ ենթադրում եմ, արդեն նկատել եք, տեսել եք։ Գիտեմ, որ դեռևս շատերը բարձրաձայնում են Դավիթ Մեկով տրանսպորտի բացակայության խնդիրը, նա խոստանում ենք, որ այս հունվարից կլուծենք։ Եվ այս հարցը Էրեբունիում էլ են բարձրաձայնել, ձեզ մոտ էլ են բարձրաձայնել, և վստահաբար տրանսպորտը լուծելու են։ 215 բակ ենք կառուցում ամբողջ Երևան քաղաքում, լուսավորություններ են քաշում բակերում, լեդ լույսերով, էներգախնայող, էներգաարդյունավետ, և այս ամբողջական այգիները, վերածննդի այգին ենք հիմնանորոգում, ձեր Լյուքսեմբուրգն ենք ճեմուղի սարքում, Տորքանգերն ենք սարքում, եկեղեցու կողքի կասկադ ենք սարքում Դավիթ Բեկի հարակից, այդպես շարունակ, այս մենակ ձեր մոտիններն ասեցի, իրականում Երևան քաղաքում այս ծավալը շատ անգամներով ավելի մեծ է, և այս ծավալի աշխատանք անկեղծ եմ ասում, Ժառանգ ջան, չեմ չափազանցնում, վերջին, չգիտեմ, երևի վստահ եմ, անկախությունից տեսքով 1 տարվա ընթացքում չի արվել, համեմատելի է միայն խորհրդային տարիների հետ։ Ես ամենը արվում եմ մի պարզ սկզբունքի հիման վրա, որ մենք ասում ենք ասեք կանենք, այս մեր ասածը արհեստական որևէ բան չի պարունակում, որովհետև ինչպես նախկինում բոլոր բակերով պտտվել ենք, ձեզ լսել ենք, ձեր հետ քննարկել ենք, ոչ միայն խնդիրներն ենք քննարկել, այլև լուծումներն ենք քննարկել, նույն ձև էլ հիմա մենք ասում ենք, որ այդ սկզբունքից ետ չենք կանգնելու։ Եվ երկրորդ ամենակարևոր բանը, որ երբ որ ասում ենք ասեք կանենք, մենք էլ շատ դեպքերում շատ լավ գիտենք, ինչ պետք է անենք, բայց շատ կարևոր է, որ այդ անելու ընթացքում դուք մասնակից լինեք, որ դուք ձեզ տեր զգաք այդ բակին, տեր զգաք այդ փողոցին, այդ վերելակին, մյուսին, մյուսին, որովհետև եթե դուք ձեզ տեր չզգաք այդ գործընթացում, մենք կգանք կդնենք, տես մի տարի կմնա դրանով կավարտվի, ոչ մեկ նորմալ տեղ չի կանգնի։ Ինչ դուք եք պետք ապահովեք, որ մենք ենք իհարկե մի հատ հորոքման ջուր, այստեղ արդեն քանի տարի է չկա։ Ուրեմն որևէ հարց չկա, որը որ նամանավանդ որ վերաբերում է ոռոգմանը, կոյուղուն, չգիտեմ, խմելու ջրի որակին, գազին, թեկուզ գազին, շատ լավ, ուրեմն տենց հարց չկա, որ մենք ասենք պատասխանատվությունը մերը չի, չգիտեմ, ջուրնա, գազնա, մյուսնա, այն մյուսնա, մենք չենք անի։ Ես ձեզ մի քանի օրինակ բերեմ, էլի, շատ կոնկրետ օրինակ բերեմ, 50 տարվա շենքեր, հեսակ ասեմ դա, տանիքները, ուրեմն Ժորժ ջան, Էրեբունի վարչական շրջանում փետրվար ամսին խաղաղ դոնի 7 շենքերում գնացել էի, ասեցին մարդիկ գոյուղին 40 տարի է լցվում մեր նկուղները, գնացի մտա այդ նկուղները, իրապես սենց ջուր էր ամբողջը, ու տենց ամբողջ այդ գոյուղին բան է, վերանորոգման, հիմնանորոգման կարիք ուներ, հիմա կարող էինք ասել, գիտեք, վեոլա ջուրն է, գնացեք են դուք են վեոլա ջուրը, ասեցին չէ, Ժորժ ջան, կանենք, խնդիր չկա, մի շաբաթ առաջ են գնացել, 7 շենքը, 7 շենքում 2100 բնակչից ավել ամեն մեկում, բոլորի կոյուղին արդեն ավարտական փուլում էր մի շաբաթ առաջ, և բոլորի արդեն նկուղները չորացած էին, մենք որևէ տեսակ խնդրից չենք խուսափելու, չենք արդարանալու, չենք ասելու, որ ուրիշը պետք է անի, եթե մեզ եք ասել, մենք պատասխանատվություն կստանձնենք, ձեր տանիքը որ ասում եք, համատիրության լուծելիք հարցեր են, բայց այնուամենայնիվ այդ հարցերով էլ մենք անպայմանորեն
կօգնենք համատիրությանը, որ այդ հարցերն էլ լուծենք։ Համատիրությունը հնարավորություն էլ չունի։ Ժողովուրդ ջան, սա ընդհանուրի մասին, Հիմա ես ուզում եմ լսել ձեր հարցերը, որոնք որ դուք ունեք կոնկրետ ձեր հատվածին վերաբերող, 6-րդ զանգվածին վերաբերող, որ դրանք էլ ներառենք, չնայած վստահ եմ, որ արդեն ներառել ենք մեր բոլոր ծրագրերը։ Ուրեմն մեր 6-րդ մասին միան ընտրություններին հիշում են մեզ։ Ես ասեմ ձեզ։ Դա հարցնամ, Լյուքսեմբուրգը, եւ որ սա արքել է։ 50 տարի ես այս շենքում եմ ապրում։ 50 տարի։ Ձեր անունը կասեք։ Դարիկո Մերքոնյան։ Տիկին Դարիկո ջան, ընտրությունների ժամանակ հատուկ ոչ մի բան չեն կանում։ Այ հատուկ ու ինադու ոչ մի բան չեն կանում։ Բայց այս լուսավորությունը, որ քաշել են, երբ են քաշել։ Այս մեր հինը հանել են, այս նորն են դրել։ LED լուսավորություն են քաշել։ Լյուքսեմբուրգը, որ սարքել են, երբ են սկսել դա անել։ Տիկին Դարիկո ջան։ Չգիտեմ, որ շանկետ չեն տնում, որ 1 տարի է։ Ավարտվում։ Այս վերջերն է ավարտվում։ 1 տարի անում ենք հսկայական 1 կիլոմետրանոց թե 2 կիլոմետրանոց ճանապարհ։ Այս ժամանակ շոփում են որ կա։ Դրան այսպես հետի միջև վերցրեցի մի անհանուր ծրագիր ալիք։ Ես քեզ ասում եմ, 50 տարի ապրում եմ։ Ավելու է։ Իսկ այստեղ ոչ մի բան, միան մենք փոշին ենք կուտանի։ Գորջան, մենեխաները փոշի են կուտանի։ Ձեր բակերը։ Ոչ բուրոկման չկա։ Ոչ ճուտավորի չեն ես փոսակածությունը աճի։ Մենք բոլորս մեր տնից շոչի։ Եթե դես ջուր ենք, քաշում ենք, ես ջրում ենք բոլոր այդ։ Ու շատ ապրեք։ Շատ ապրեք, շատ շնորհակալ ենք դրա համար։ Ու եթե դուք լավ հետևում եք, Տիկին Դարիկո ջան, 1000 տոշակ եմ ստանում։ Տիկին Դարիկո ջան, ջուրով օգտագործեմ։ Մենք ջրի հարցը կլուծենք հաջորդ տարի, ոռոգման ջրի հարցը վստահ բար, հաջորդ տարի կլուծենք։ Չգիտեմ, բոլորը գալիս են երթվում են, որ կլուծեն։ Ես չեմ երթվում, ես ասում եմ, այն ինչ որ լինելու է։ Մնացածը Տիկին Դարիկո ջան։ Հարցը կապրեմ, քան կտեսեմ, չգիտեմ։ Պատրոս, նախագիծ, հարցը կա։ Ես ընդունում եմ դեր, հարցը կա, բանի մեջ։ Հա։ Այո։ Մեր ղեկավարն է մեր ստե համատիրականն է համագիտության նախամատարության նախակալ։ Դե եթե ինձ չեք վստահում, ես չեմ վստահում եք։ Ոչ թե չենք վստահում, դες նոր ենք լսում, ուզում եմ ասեմ կներեք էլի չնեղանա։ Տիկին Դարիկո ջան, չեմ նեղանում, բացարձակ։ Ձեր տեղը այնքան մարդիկ են տեղը։ Բացարձակ, ոչ մի կաթիլ չեմ նեղանում, ես շատ լավ ձեզ հասկանում եմ։ Ես հիմա Տիկին Դարիկո ջան, ունենք թաղապետ։ Իհարկե, հեսա ձեր թաղապետը։ Այդ թաղապետը ես ձեզ եմ ուզում տեսնել։ Բայց մի բան էլ գաղտնիք էլ բացահայտեմ, թաղապետը վերջին 1 տարին ամեն 5-7 ժամը երկուսին ընդունելություն ա ունեցել բաց քաղաքացիների համար։ Նույնը ունեցել եմ ես Տիկին Դարիկո ջան։ Արոն Ավինյան, իսկ ինչու պետք է մենք այդ ժամերին գնանք իր մոտ, բայց գոնե մի 2-3 ամիսը մեկ կարող ա, չէ՞, թաղապետը գա իր շրջապատը մի հատ տեսնի։ Ժողովրդը ինչ պահանջ ունի կամ ինչի կարիք ունենք։ Ամեն ինչի՞ չես դուրս գալիս։ Ես չեմ համատեղան նախագահասի։ Ես ստեղ 6-րդ մասի շապատը քանի ես պահանջեցի, նա գալիս է։ Տիկին Դարիկո ջան, բարոյական իրարետենք դրան։ Միվական կներեք, բայց Տիկին Դարիկոն ես պետք է հարցնամ։ Ուլիխանյանը իմ ընկերն է, բայց հարց եմ տալու, որ Ուլիխանյանը գալիս էր, ի՞նչ արե։ Ու ես գալիս եմ, դուք ինչ չեք տեսա, բայց ես շապատը երկու անգամ գալի, ես ինչ եմ արել։ Խնդրում եմ համատականները տանեք եւ ձեր համար ամեն ինչ բանում եմ։ Ինչպես է դա։ Ինչպես։ Մհերյան է իմ ազգանը։ Պարոն Մհերյան։ Ես այն ազնվորություն եմ թող ասեմ ինքը։ Ես ամբողջ օրը այստեղ եմ։ Այո, ես այն չեմ հավատում։ Մենք ծերիներին էլ լսում ենք։ Հետո մի հատ դարուկոյի լսեցի։ Երևույթին ես հասկացա, ես փողոցի վրա այդ ճանապարհի հարցը խնդրում եմ։ Անպայման։ Ես ուզում եմ, ես կարող եմ ներ շենքն էլ ջրի մեջ գորում եմ։ Սոնագրի։ Հարելյանի հարցը։ Պարոն Ավինյան, Սոնա։ Ես դիմում պետք չի ներկայացնել։ Հիմա ասենք մեր
մեկ վարկյան խնդրում եմ նորենին հլը կանցեք, էլի տնորենին։